Ես ազգը դուք եք ծախը։ Ուրեմն որ այսօր ունենք Դավաճան վարչապետ, այո, սրամատ պատասխանատու են նաև քաղաքացիներ։ Են մարդիկ, ովքեր սատարում են ես դավաճանությանը, այո, նաև դրամատ պատասխանատու են։ Եպես որ մենք շատ նորմալ ենք նայում տարբեր արձագանքների, այո, այստեղ էլիտան է, որ էլիտան պայքարում է իր երկրի համար, որովհետև էլիտան չի կարող հանդուրժել, որպեսզի ամեն օր նոր տարածքներ տրվեն թշնամուն, որպեսզի այսօր տեսնեք, թե ինչպես ադրբեջանցին եկել է Սևանի ափ է հասել։ Դրա համար մենք մեր պայքարը շարունակում ենք ու շարունակելու ենք, մինչև կհասնենք մեր նպատակին։ Եվ ուրեմն բոլորս միասին ասում ենք. Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ես ենք ես փողոցի վրա կա ազգային ժողով, որտեղ աշխատավարձ է նստանում, երկիր է կործանում, տասնյակ քայլ առած պատգամավորն է։ Պարոն փոխգնդապետ, ողջամի ժամկետ տրվեց, ողջամի ժամկետ, պարոն փոխգնդապետ, ուրեմն ձեզ տեղեկացնեմ, բացեցեք ճանապարհը, ուրեմն Ich bin
Ես ուզում եմ հասկանալ, թվականի ճանապարհ փակելուց 2018 թվականի այս մարտին նույն ձևով ճանապարհով բոլոր հավորտակության ուղիները փակելով եկան իշխանության, այսինքն իրենց պահանջի կատարմանը մենք նույն ձևով անում ենք, դուք մեզ խորհուրդ տվեք, ինչն ենք սխալանում, ինչա փոխվել, ձեզ ողջանի ժամկետը տրվեց, չէ, ես ուզում իրականացնում եմ, մենք ձեզ հետ ուզում եմ քննարկել, որ մեզ օգնեք, որն է սխալը մեր, ինչ ենք անում, կարող է պետք է ինչ-որ համաձայնություն լիներ, կամ չգիտեմ օտար երկրից մի որդոր լիներ, ինչ էր պետք, թե պայմանավորվածություն կար Ղարաբաղը հանձնելու, տվեցիք իշխանություն իրենց, որ գան, որ ապակային երեսուն, բայց դուք մեր քաղաքացիներն եք, 30 տարվա ամբողջ արդյունքները փոշիացեցի, զրոացեցի, հազարավոր զոհեր տվեցի, հաստորեն այդ մարդկանց դուք էիք քաղաքացիներն անել, մեզ թույլ չեք տալիս, մենք ասում ենք ձախողված, պարտված մարդը պետք է հեռանա, ամոթ է, ապուր պետք է ունենալ, պասիվ պետք է ունենալ, չի կարելի կարչել, դե ողջամի ճապկես մենք ենք տվել դավաճանի բարձրացնել, եթե ուրեմն ծյուրիմասություն կա, ներողություն, Սպար, ուր է մեր պարը պող գնդապետը, մենք նրես կար բարճապետի թրսի, բարճապետի տազգը թրվել է, նեղվողն էր մոնքորես, բարճավոր նեղվել է բարճապետի, ես Արսեն Նիկողոսյան, նեմ ժողովուրդ ջան, Նիկոլ Փաշինյանին անձամբ ճանաչում եմ 2006 թվականի շատ մոտիկից, ես էլ տա ազնվորդուն եմ, որ Նիկոլ Փաշինյանին հայայում եմ, ու տես տղա չի կար այդ ասի, թե ես խեմ հայայում, եթե տես տղա կար գնացեք ձեր թոթի վարճապետին ասեք, որ ձեր ազգային ժողովից ասում շնապարով դուրս պրծում էր, այդ տես տղա չի եղել, չի էլ կարա ծնվի, ի տարբերություն ձեզի, որ ծառայում եք դավաճան ֆիշված Նիկոլին, ուրեմն գնա, շեպ ող գնդապետը, միչև գնա, հրանգավորում ստանա, հասկանանք մեզ ինչ ավզում ասի։ Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Արժանապատի վայկացի չունի դասալիկ բախկո շատար ուտի մոտել ապուրած վարճապետ Նիկոլ Դավաճան Նիկոլ Դավաճան Նիկոլ Դավաճան Նիկոլ Դավաճան Ժողովուրդ ջան, կարմիր է, մենք դանաչի դատով օրինակ ձևով անցնում ենք։ Բաղը մեր աստեղ է։ Ալա, ալա։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Ապես նիրուտ մայս բրդում էի տրմուն ախը։ Հակ մրխիտ։
Սիրբեսյան է Սամեսյան։ Նիկոլ, հետ եկա, հետ եկա։ Հետ եկա։ Ուրեմն հիմա քանը շատ Paris դուրս է գալիս մեր ընկերոջ տան հանգամից Nicol, Davachan! Nicol, Davachan! Nicol, Davachan!
նա ոստիկաններին բանի ասեց։ Անկամ, անկամ երբ ոստիկանը մի քիչ ավել, մի քիչ բարգավ, մի բաց խալ կարող անել ոստիկանը մեկամերնա։ Ոստիկանությունում մեր եղբայրներն են, ճիշտ է, այսօր ծառայում են Դավաճանի իշխանությանը, ես վստահ եմ իրենք չեն ուզում դա, բայց ոստիկանությունը Հայաստանի Հանրապետությանն ես կոչեմ անում ոստիկաններին Սարայել Հայաստանի Հանրապետության դերոշին և զիտյանշանի։ Շահունակում ենք, չենք շեղում, շահունակում ենք, գրիվ չենք դանում։ Շահունակում ենք վերը, շորդ։ Ոչ մեկ, թող մեկ վարկյան չմտածի, թե քաղաքացիներին ոստիկանական ուժով որևէ այլ մեթոդներով հնարավոր է լրացնել, կանգնեցնել, որովհետև սա պայքար է անոն հայրենիքի փրկության։ Մենք այլ հայրենիք չունենք և մենք մինչև վերջ մնալու ենք մեր հայրենիքը պահպանելու, մեր երկիրը մեր սերունդներին տալու համար։ Մենք անպայման ունենալու ենք առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Մենք երեք տեսանք, թե ադրբեջանցիները քայլում են Սյունիքի գյուղերում։ Ադեն Հարությունյան, վարչապետը, վարչապետ կոչեցյալ Դավաճանը տեսնելով կամ իմանալով գյուղերում թուրքերի առկայության մասին ասում է, որ կարող են լինել ցավալի լուծումներ։